Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ և ռադիո դիտողներ, լրատվական ռադիո եթերում կրկին հայուտեսակ հաղորդաշարն է։ Այսօր այդպես փորձեմ վերնագրել այսօրվա զրույցը կրկին Արցախյան հիմնախնդրի շուրջ։ Գնալով ահագնանում է թեման Աղավնոյի հանձնելու Բերձորի հանձնելու և ընդդիմադիրների և ազգային նկարագրով մտահոգ գործիչների այդպես սրտացավ բարձրաձայնումներին, զուգահեռ հնչեց վարչապետի խոսքը, որը իրականում շատ ցավալի էր լսել և նաև ամոթ էր ինձ համար, որովհետև վարչապետը Բերձոր բառը օգտագործելուց հետո ամաչեց իր հայերեն արտահայտությունից և փորձեց կրկին անգամ հաջողանալ թուրքին և ինքն իրեն ուղեց Լաչին, որովհետև թերևս մի մեծ հիմնախնդիր, հիմնահարց կա Արցախի հարցի շուրջ, որ մենք ինչ կան էլ զրուցում ենք, ինչ կան էլ փորձում ենք բարձրաձայնել և պնդել, որպեսի այդ թեման մեկիչ ավելի բաց և այդպես փակագծերից դուրս բերվի, բայց միևնույն է հայոց իշխանավորները ներկայիս թե նախկին ամեն ինչ անում են դա շրջանցելու այդ հարցը և չբարձրաձայնելու համար։ Չգիտեմ, որ խենդներ, որ 90 թվականին անկախության հռչակագիրը հրապարակեց և կարողացավ, այսինքն մեկ հոգի չէր, բայց մի քանի խնդիր կարողացան անկախության հռչակագիր այդպես հրապարակեն, որտեղ գրված էր Հայաստանի և Արցախի մեկ ընդհանուր լինելու, Արցախի Հայաստանի հետ վերամիավորվելու մասին, որը պիտի սահմանադրական լուծում ստանար, սահմանադրական ամրագրում ստանար, առավել ևս, որ և Արցախի ազգային ժողովի որոշումը կար Գերագույն խորհրդի այն ժամանակ, և 89 թվականի դեկտեմբերի 1-ին նույն կերպ Հայաստանի Հանրապետության այն ժամանակ խորհրդային սոցիալիստական հանրապետության Գերագույն խորհուրդը նույն կերպ որոշում կայացրեց Արցախի վերամիավորման մասին։ Հետագա ինչ հարցեր առաջացան և ինչպես եղավ, որ հետագա արդեն Հայաստանի Հանրապետության ազգային, արդեն անկախ Հանրապետության ազգային ժողովի Գերագույն խորհրդի նախագահ և հետագա նաև Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը սկսեց խուսափել և հետո իհարկե Ռոբերտ Քոչեյանը, Սերժ Սարգսյանը և իհարկե նման ձևակերպումներից մենք բոլոր իշխանությունները փորձում են խուսափել։ Այո, եթե մենք ընդունում ենք խորհրդային միության սահմանները, ուրեմն նաև արցախյան պայքարը հիմնովին իմ աստազուրկ պայքար էր և ուղակի սրբապիղծ պատերազմ, որովհետև տասնյակ հազարավոր երիտասարդներ զոհվեցին և 90-ականներին և հիմա երկուսը միասին 10,000-ից ավել մարդ, մոտ 15,000 հայ զոհվել է և դրան զուգահեռ տասնյակ հազարավոր մարդիկ խեղվել են և տասնյակ կամ հարյուր հազարավոր մարդկանց կենսագրություններ են խեղվել, որտեղ շատերը արտագաղթեցին Արցախից, շատերը արտագաղթեցին Հայաստանի Հանրապետությունից, և եթե մենք ի սկզբանե այս միտումն ունեինք, այն ինչ որ խոսում է երկրի առաջին նախագահը և դավադրորեն այդ դրա մասին անընդհատ ինչ որ խաղարկումներ է եղել, ապա վստահաբար ուղղակի իրենք ոչ մեն իրավունք չունեին իշխանության գալու, այլ պիտի պատժվեին ու պիտի պատժվեն, դատաստանը առջևում է։ Բայց իմ համոզմամբ մենք որպես ազգ, որպես պետականություն, նոր անկախ պետականություն, պիտի որ բարձրաձայնեինք
այն անարդարությունների մասին, որ տեղի ունեցել խորհրդային տարիներին։ Եվ շատ ու շատ հարցեր, տարբեր հանրապետություններ բարձրաձայնում են այդ դրա մասին, եւ առավել եւս սահմաններ, որոնք գծվել են խորհրդային միության ժամանակ, եւ որևէ մեկ պետության կողմից, առավել եւս ՄԱԿ-ի կողմից, Միացյալ ազգերի կազմակերպության կողմից, նախկինում ազգերի միացյալ լիգայի կողմից, որևէ կերպ չի ամրագրված եւ որևէ պայմանագիր, Կարսի թե Մոսկվայի պայմանագիր հիմք չի կարող հանդիսանալ երկրի, մեր Հայաստանի Հանրապետության սահմանները բնորոշելու համար։ Առավել ևս կա մի իրավարար վճիռ, Վուդրո Վիլսոնի, որով Հայաստանի սահմանները 161 000 քառակուսի կիլոմետր է։ Ինչու՞մ է խնդիրը։ Այսօր մենք անընդհատ խոսում ենք Աղավնոյի, Բերձորի և պետպես Կողքի գյուղերի հայկական պահպանելու, թե ոչ հայկական, և ոչ որ արտահանձնելու ադրբեջանական երկրին, և ամենացավալին այն է, որ և մեր Հայաստանի Հանրապետության վարչապետի և մեր Արցախի նախագահի դիրքորոշումները լիովին համընկնում են բացի Աղավնոյի պարագայից։ Եվ ուղղակի տարօրինակ է, որ մենք ընդհանուր պայքար չենք մղում, այլ մղում ենք ինչ-որ հատվածական խոսքը նաև։ Եթե Բերձորը, Արցախի նախագահ, համաձայն է հանձնել Ադրբեջանին, ապա ոնց կարող է մնալ Աղավնոն, որը բոլորովին մնում է բոլոր տեսակի ճամփաներից դուրս և կտրված ամեն մի իրականությունից և կտրված լինելու ձատ ահավոր խոցելի և ամենօրյա թիրախավորման տակ։ Այստեղ է, որ պիտի կրկին բարձրաձայնենք, որ իրականում ոչ մի հայ պաշտոնյա, այդպես էլ ոչ մի պատմական ակնարկ չարեց և իր դիվանագիտության հիմքում, իր վարած արտաքին քաղաքականության հիմքում որևէ պատմական փաստ չդրվեց։ Այն, որ Արցախը արհեստականորեն է միացվել Ադրբեջանին, այն, որ Հայաստանի և Ադրբեջանի սովետականացման հենց սկզբի օրերին Ադրբեջանը ճանաչել է Արցախը և Նախիջևանը Հայաստանի անբաժանելի մաս, այդ թվում նաև իհարկե Զանգեզուրը, և այդ փաստաթղթերի մասին որևէ մեկը չի խոսում այն դեպքում, երբ որ Ալիևը հրճակել է իր այսօրվա պետությունը, Ադրբեջանական Հանրապետությունը, հրճակել է առաջին հանրապետության իրավահաջորդ, այսինքն 18-20 թվականին գործած, գոյություն ունեցած ադրբեջանական իբր, Ադրբեջանական Հանրապետության իրավահաջորդ։ Եվ մենք չգիտես ինչու որևէ կերպ, որևէ մեկ պաշտոնյա չի բարձրաձայնում, որ այդ ժամանակ Արցախը չի եղել Ադրբեջանի կազմի մեջ, առավել ևս որևէ մեկը չի բարձրաձայնում, որ այդ պետությունը չի էլ կոչվել Ադրբեջանական Հանրապետություն, այլ կոչվել է Արևելյան Կովկասի Մուսուլմանական Հանրապետություն, և ոնց կարող էր Արցախը, պատմական Արցախը նրա անբաժանելի մաս լինել։ Այսինքն տպավորությունն է, որ մարդիկ իշխանությունը ստանձնելուց առաջ ինչ-ինչ մութ ուժերի երդում են տալիս նման հարցեր չբարձրաձայնելու, ինչ-ինչ մութ ուժերի ստրուկ են դառնում և իրենց աթոռը, իրենց գաղույքը, ինչպես կասեր Պարուսևակը, պահելու համար ստրկացնում են նաև իրենց ազգը։ Ովքեր են նախկին և ներկայիս իշխանությունները, ով է այդ մարդը, առաջին նախագահ կոչվող, որ նստում է եթերում և հայտարում, որ ցույցերի ժամանակ ասում է, որ ով էլ որ գա իշխանության, մնա Նիկոլը Փաշինյան, թե Ռոբերտ Քոչարյանը գա իշխանության, ինչ ասեն, նա էլ անելու է։ Այսինքն սա նշանակում է, ինքը հենց այդպես էլ վարվել է իր նախագահության 8 տարիների ընթացքում, ինչ ասել են, դա էլ արել է։ Այսինքն նա այն մարդն է, որը ստերկացրել է և փակուղի է մտցրել Արցախյան հիմնախնդիրը։ Այսինքն նա այն մարդն է, ով
օտարի դրածո կամակատար և ինչպես պարսից շահը դարեր առաջ նշանակում էր մարսպան հայոց աշխարում և այդ մարսպանը ոչ թե պիտի հայոց շահը ներկացներ պարսից շահի մոտ, այլ պարսից շահի շահերը թելադրեր, պարտադրեր հայոց աշխարին։ Դրանում էր մարսպանի հենց գլխավոր դերը ստրկացնել, ենթարկվեցնել և պարտադրել պարսից շահերը հայոց պետականության և հայոց ազգին։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը հասկանում է ինքը ինչ է արել և թերևս երևի թե շատ լավ գիտի, որ այդ օտար մութ ուժերը, ովքեր ուղակի արգելում են խոսել արդարությունից, պատմական ճշմարտությունից և այլն, ուրեմն ինքը գիտի, որ նաև իրենից հետո եկողները երթում տված են, որ նույն կերպ են վարվելու, լռելու են և նույն կերպ լինելու են հայոց երկրի մարսպաններ և ոչ հայոց երկրի ղեկավարներ, արքաներ, վարչապետներ, նախագաներ։ Իրենք ընդամենը ճակերտներով ինչ-որ կոչումներ կրում են, բայց իրականում շարունակում են մնալ օտար և մութ ուժերի կողմից նշանակված մարսպան, որի գերակա շահը հային ստրկացնելն է և տարածաշրջանում իրենց շահը թելադրել, որտեղ մինչ օրս տարածաշրջանում ընդվզող, սեփական տեսակետ ունեցող, սեփական տեսլական ունեցող, սեփական պետականության ձգտում մղում ունեցող և պետականության անկախության սրբությունը հասկացող ազգը հայն է։ Վրաստան ամբողջ արդեն կերել է թուրքական կապիտալը։ Ադրբեջանը վաղուց, իհարկե, ադրբեջանցի ազգ գոյություն էլ չունի, և Ադրբեջանը վաղուց թուրքական է։ Եվ այս պարագային միակ խրթին ուժը, որը խանգարում է կառավարելի դարձնել և այսպես թեթև ձեռքով ուղղորդել ամբողջ, այսպես ասենք, անդերկովկասը, այսեր Կովկասը, իսկ ես կասեի հարավային այս հատվածը, միջագետքից մի քիչ ավելի արևելք գտնվող պատմական Հայաստանի հայկական լեռնաշխարի արևելյան հատվածի այս մասը ուղորդելի, կառավարելի դարձնելու համար։ Որևէ մեկը չի բարձրաձայնում, որ նույնիսկ խորհրդային միություն հաստատելուց հետո, նույնիսկ երբ որ արհեստականորեն ստեղծվեց այդ վարչական միավորը Լաչինի շրջանի Բերձոր պատմական հայկական շրջանը բռնազավթելով և այն Լաչին կոչելով, պետությունը ադրբեջանական, ավելի ճիշտ կլինի ադրբեջանական մեկ գիշերում Մուսաֆաթից բոլշևիկ դարձած կառավարությունը գիտակցում էր, որ պետք է Արցախը, որը խլվել է ուղղակի Հայաստանից, օր առաջ պետք է սահմանազատել հայոց աշխարից, և դրա համար Բերձորում իրենց Լաչին կոչված հատվածում ստեղծվեց Կրասնի Կուրդիստան վարչամիավորը, այսինքն Կարմիր Քրդստան, այսինքն այդտեղ իբր ապրում էին Կարմիր Քուրդ բոլշևիկները, և որևէ ադրբեջանցու մասին խոսք անգամ չէր կարող լինել, և որևէ մեկ հայ քաղաքական գործիչ, որևէ դիվանագետ, որևէ պաշտոնյա, սրա մասին չի էլ բարձրաձայնում, որ այնտեղ երբեք ադրբեջանցի չի եղել, և որ հիմա պնդում են, որ պիտի ադրբեջանցիները վերադառնան։ Ես լինելով Քարվաճարի ազատագրման մասնակից կարող եմ պնդել, որ այնտեղ նույնպես ապրում էին քրդեր և մեծ մասը նաև քրդացած հայեր, և ասեմ, որ մեր ջոկատի բժիշկը Անտոն Քոչինյանի որդին Գագիկ Քոչինյանը այն մարդն էր, ով փրկեց մի քուրդ աղջնակի 16 տարեկան, ում ուղղակի դիմահար կրակել էին ադրբեջանցի զինվորները միայն նրա համար, որ նրա հայրը, նրա ընտանիքը հրաժարվել էր դուրս գալ Քարվաճառից, ասելով, որ իրենք չունեն տեղ գնալու, և իրենք կխնդրեն հայրին, հայրը կհասկանան, հայրը բարի են, և իրենք հայրի հետ կապրեն
համակեցության եզրեր կգտնեն։ Բայց ադրբեջանցիները պնդել էին դուրս գալ, եւ երբ որ ընտանիքի քուրդ ընտանիքի հայրը հրաժարվել էր դուրս գալ, դիմահար ուղակի կրակել էին, եւ 16 տարեկան աղջնակը փորձելով փրկել հորը, կասեցնել կրակը վերցնում է իր վրա, եւ հազար ներողություն, մի կուրծք ուղակի պոկվել էր այդ մոտ կրակոցից, եւ այդ ոչ միայն կրակոցից, այլ նաեւ այդ ուժային ալիքից, այդ հարվածային ալիքից, որ առաջանում է մոտ տարածության վրա։ Եվ Քոչինյան Գագիկը այն մարդն էր, ով փրկեց այդ աղջկան, վիրակապեց, ամբողջովին վերքը մշակեց, եւ այդ աղջկան իր մոր հետ ուղարկեցին, քանի որ եւ հորը, եւ տատիկին, եւ պապիկին ադրբեջանցիները իրենք սպանել էին։ Ինչի սրա մասին ոչ մեկ չի խոսում։ Ինչի չի խոսում, որ իրենց քաղաքացիներին իրենք գնդակարում են եւ Բերձորում, եւ Բերձորում, եւ Քարվաճառում։ Եվ այն քաղաքացիները, ովքեր հրաժարվում էին ծառայել ադրբեջանական քամահրական մեքենային, ինչպես նույնն է եղավ նաեւ Իվանյանում, այսինքն նույն ձեռագիրը, սեփական քաղաքացում գնդակահարելու, ցեղասպանելու ձեռագիրը նաև Բերձորում էր գործում։ Որևէ մեկը չի խոսում, որ եւ Բերձորում, եւ Քարվաճառում ապրում էին գրեթե բացառապես քրդերը, ազգությամբ քրդերը։ Եվ որևէ մեկ ադրբեջանցի այնտեղ չի ապրել, եւ խորհրդային միության առաջին տարին այն կոչվել է Կարմիր Քրդստան։ Եվ ումից ինչ են հիմա ուզում, ինչ միջանցք են մեզանից խլում, ինչ մեր պատմական հայրենիքի մաս են մեզանից գողանում։ Եվ որևէ մեկ պաշտոնյա, նաև նախկին, ով այդ երդումը տված այդ մութ ուժերին սեփական երկիրը որպես մարսպանս տրկացնելու, որևէ մեկը չի խոսում այս պատմական իրողությունների մասին։ Անհասկանալի է։ Անհասկանալի է, անհասկանալի են նրանք, ովքեր դեռ շարունակում են այդ նախկիններին ու ներկաներին հավատալ։ Մարդ, որը ամաչում է Բերձոր բառից, բայց մենք իրեն հավատում ենք։ Մարդիկ, ովքեր չեն բարձրաձայնում, որ այնտեղ երբեք ադրբեջանցի չի եղել եւ երբեւե անկախ ադրբեջանի մաս չի եղել Արցախը։ Բայց շուտ ենք բանակցում։ Այսինքն մենք ի սկզբանե Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժիկ Սարգսյան եւ Նիկոլ Փաշինյան ի սկզբանե ընդունել ենք, որ դա Ադրբեջանի անբաժանելի մասն է, բայց ինչի մասին ենք մենք բանակցել, ինչի շուրջ։ Կարծում եմ, որ ժամանակն է, որ ազգը իր տականքին ճանաչի, ազգը հասկանա, ով մարսպան է նշանակված, ով ցարերի եւ սուլթանների, շահերի կողմից մարսպան է նշանակված, կամ ամերիկյան նախագաների կողմից, կամ եվրոպական եվրոխորհրդների, կամ մակերի կողմից, կամ ինչ որ մութ անհայտ անուն չունեցող ուժերի կողմից մարսպաններ են նշանակված հայոց աշխարհում, եւ ով շարունակում է ուղղորդել եւ աղճատել հայոց ճակատագիրը, ստափվի ազգին, ստափվի Աղավնոն էլ հայկական է, Բերձորն էլ հայկական է, Քարվաճառն էլ հայկական է, Շուշին էլ հայկական է, եւ հայկական չեն այն տականքով հանձնել է դա, ով նախապատրաստել է այդ հանձնումը, ով նախապատրաստել է Հադրութի անկումը, ով նախապատրաստել է տասնյակ հազար հայ մարդկանց, հայ զինվորների, հայ հերոսների, հայ ասպետների արյան գնով վաստակված, վերադարձված հայոց հայրենիքի մի մասը, հենց այնպես, առանց որևէ աչք թարթելու, բայց եւ միաժամանակ իմանալով, որ դա զոհերի քանակություն է բերելու, եւ ուղղակի ապիկար ձևով հայտարելու, այո, կունենայինք նույն վիճակը, բայց առանց զոհերի։ Եւ այդ մարդը շարունակում է ղեկավարել, եւ այդ մարդուն շարունակում ենք հավատալ, մարդ, որը որ ասում է, որ այս 5000 զոհը կարող է եւ չլինել։ Եվ դեռ մեծ հարց է, այս իրավիճակը կլիներ, թե ոչ։
Այսինքն ինքը ի սկզբանե գիտեր, ինչ պահանջ ունեին։ Եվ պահանջը միայն ադրբեջանցունը չէր, եւ միայն թուրքինը չէր։ Եվ գիտեր ով ինչ է պահանջում։ Եվ հիշենք, որ նա իշխանության գալուց մեղադրում էր նախկին իշխանություններին եւ ասում էր, որ ես պիտի իմ ազգի հետ բաց էի բաց ասեմ բանակցային ողջ գործընթացի մասին։ Բայց մեկ օր մենք զարթնեցինք մի այլ իրականության մեջ, երբ որ ռազմաճակատը կանած եւ Ադրբեջանը այլևս ուժ չուներ մեր հայրենիքը քրքրելու, եւ ուժ չուներ ռազմաճակատը մետր անգամ, 1 կիլոմետր անգամ առաջ տանելու, բայց այդ պահին եւ ոչ այն պահին, երբ որ հարյուրավոր հայ երիտասարդներ էին զոհվում, հենց այդ պահին, եւ որ թուրքն այլևս ադրբեջանցին իր թուրք եղբոր ձեռքը բռնած, իր ոհմակախ խառը կռվով, այլևս անզոր էր հայ մարդու կյանքեր խլել, այդ ժամանակ հնչում է կապիտուլանցիան։ Եվ մենք շարունակում ենք հավատալ, մենք պարտավոր ենք նորը կերտել, նոր սերունդ կերտել, նոր դաստիարակություն ունենալ, նոր գաղափարախոսություն ունենալ, որը ամեն անգամ մերժվել է։ Առաջին նախագահից սկսած, ով հայտարարում էր, որ ազգային գաղափարախոսությունը կեղծ քաղաքական կատեգորիա է, մինչև հայերեն մի կարգին չիմացող կամ հայերեն իմացող, բայց մտքի հետ որևէ բարեկամական կապ չունեցող, ինչ-ինչ իշխանիկներ, ինչ-ինչ իշխանավորներ, եւ արդեն գոնե ինձ հայտնի է, թե որտեղից եւ ում կողմից իշխանության բերված եւ ինչ նպատակներով։ Կանցնեն սեորերը հայոց աշխարից, կանցնեն։ Եվ մի անգամ ասել եմ երեսին, մի անգամ էլ հիմա կասեմ, հայոց սյունյաց աշխարում այն, որ փորձում եք տալ օտարին, այդ սյունյաց աշխարում իրարից ոչ շատ հեռու երկու գերեզմաններ են գտնվում՝ Մխիթար Սպարապետի և Մելիք Ֆրանգյուլի գերեզմանը։ 300 տարի անց Մխիթար Սպարապետի Շիրիմին խոնարվելու և իրենց անմնացորդ նվիրումն ու իրենց ծառայությունը հայոց աշխարին, հայոց բանակին մատուցելու առաքելությամբ ծնկի են գալիս հայ զինվորները, մեկ ծնկով զգետնում են Շիրիմի առջև և երդվում մինչ իմ մահ ծառայել և անգամ մահվան գնով ծառայել հայոց պետականությանն ու հայոց բանակին։ Իսկ դրանից ոչ հեռու գտնվող Մելիք Ֆրանգյուլի Շիրիմին, որ մինչև հիմա թույլ չեն տալի ժողովուրդը, որ այն ցանկապատվի, մինչև հիմա երեխաները գերեզմաններ գնալուց երեխաներին ասում են՝ մի հատ թրեք, կեղտոտեք այդ կեղտոտի գերեզմանին, հետո գնանք գերեզմաններ։ Եվ ամեն մեկը հարկ է համարում ինչ որ կերպ այդ կեղտը ավելացնի այդ մարդու Շիրիմին։ Գերեզման էլ չունենաք, Մելիք Ֆրանգյուլի գերեզման եք դառնալու, և ազգը չի ներելու այս դավաճանությունը։ Չունենք տալու աղավնո, չունենք տալու ադրբեջանցուն կամ թուրքին կամ որևէ մեկին, և այդ ապիկար մոտեցումը, որ չի կարող լինել Ադրբեջանի կազմում, այլ պիտի լինի, սա Հայաստան է և վերջ, այն ինչ որ շահարկվեց ինչ որ մարդկանց կողմից, այն ինչ որ բերանի ծամոն դարձվեց ազգին խաբելու համար, իսկ հիմա ամաչում է բերձոր բառից, չի լինելու ձեր ուզածը, և որևէ միջանցք Սյունիքում չեք ունենալու, չեք հավատա, բայց և սյունյաց աշխարը ոգի ունի իր արժանապատվությունը, իր ինքնությունը, իր հայրենիքի իր պատարիկը պահելու համար, ինչպես և 19-21 թվականներին Նժդեի գլխավորության պարեց, և Նժդեի ոգին դեռ այնտեղ է, և վայ ձեզ, կհիշեք ինձ, ինչ արհավիրքները գալու ձեր գլխին, չի լինելու ձեր ուզածը, չի լինելու Սյունիքը ձեր կամակատարը, Սյունիքը հայոց է, և Սյունիքը զորեղ է, Սյունիքը անպարտ է,
հենց նժդեի ոգով, որ այնտեղ թևածում է խուստուպի փեշերին, եւ այն գերեզմանը, եւ այն արցանը, որի վրա հայտ տականքը կրակում է նժդեհի, դուք զորեղացնում եք այդ կերպարը, չնայած ինքը դրա կարիքը չունի։ Եվ այն նրանք, ովքեր Ալիևների եւ ռասաստրուկ ռուսակրոն ինչ որ մարդկանց եւ ինչ որ անբարո ինչ որ կանանց, չգիտեմ, Զախարովաներին քմահաճ իրենց վերաբերմունքին հաճոյանալով նժդեի դեմ են խոսում, գոնե մտածեք, ում հետ եք դառնում դաշնակից, ում բարերն եք կրկնում, ում եք թութակություն անում, պարոնայք, Մելիք Ֆրանգյուլներ, Արցախը հայկական է, հայոց աշխարհ է, եւ հայոց աշխարհ է մնալու է։ Մահ չկա տիեզերքում, մեռածն է մեռնում։ Այն նրանք, ովքեր փորձում են մերցնել հայոց Արցախը, նրանք են մեռնելու եւ դառնալու են հայոց պատմության քամահրանքի, արգահատանքի առարկան։ Իսկ բոլոր նրանք, ովքեր անմահացան հանուն Արցախի, հանուն հայոց պետականության եւ հանուն հայոց արժանապատվության, նրանք շարունակելու են իրենց հոգեվոր անմահ երթը, եւ նրանք թույլ չեն տա պարտվել, նրանք թույլ չեն տա ձեր ծրագրերը իրականացնել, վախեցեք նրանցից, նրանք գալիս են, նրանք կան, եւ ամենուշ շուր եկեք մի պահ ու նայեք ձեր թիկունքի հետևին են ոգիները, որ կանաց են, այն ոգիները, որ ձեզ սաստելու են եւ պատժելու են, Աղավնոն, Բերձորը, ամբողջ հայկական պատմական իրականությունը հայոց պատմական աշխարհի անբաժանելի մասն է, եւ այն վախկոտ քաղաքականությունը խաղաղության դարաշրջանի, երբ որ ադրբեջանցի սպորտսմենը մարզիկը արհամարանքով իջնում է պատվո պատվանդանից, որովհետև Հայաստանի օրհներն է հնչում, եւ դուք փորձում եք համոզել, որ խաղաղության դարաշրջան է սկսվել, դուք փորձում եք գառանը համոզել, որ խաղաղ ապրի գայլի հետ, սոված գայլի հետ, կատաղած գայլի հետ, մենք խոյ ենք եղել, այդպիսին էլ լինելու ենք, հայկը ելավ մենամարտելու եւ մենակով տապալեց բելին, որպեսի իր զարմերին որևէ մեկը չվնասի, Սասունցի Դավիթը մենակով գնաց կռիվ Մսրամելիքի դեմ, որովհետեւ ասպետ էր եւ պատրաստ էր իր կյանքի գնով թույլ չտալ, որ որևէ մեկ հայ վնասվի, դուք հակառակը ձեր կաշին չէ, ձեր մաշկը փրկելու համար պատրաստ եք հազարավոր հայերի զոհ տալ, միայն թե ձեր մաշկը փրկվի եւ ձեր նստատեղը տեղ ունենա փափուկ, չի ունենալու։ Արցախը հայկական է, այդպիսին էլ լինելու է, եւ կա այն ոգին, որը պահելու է այն հայկական, եւ չեք հատելու հայոց արմատը, եւ գալիս են, գալիս են, գալիս են հենց նրանք, ովքեր ծնվել են այն շանթանման հերոսների գերեզմաններից, այն ձեր կողմից, ձեր այցելության պղծված եռաբլուրի կողմից, այդ եռաբլուրում այդ տղաների ոգուտ ծնվածները գալիս են, գալիս են պատժելու ձեզ, գալիս են կնքելու այն իրականությունը ու այն արդարությունը, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Սիրելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, դուք լսեցիք լրատվական ռադիոյի եթերում հայուտեսակ հաղորդաշարը, ասեմ, որ այսօրվա հաղորդումը մեկ նախադասությամբ կբանաձևեինք կրկին արցախյան հիմնախնդրի շուրջ։ Արցախյան հիմնախնդիրը լուծում չի գտնելու, քանի դեռ կա մեկ հայ, եւ արցախյան
հիմնախնդրի էջը չի փակվելու, քանի այն ամբողջովին չի ազատագրվել հայոց կողմից, և ամբողջը, ամբողջի ինքնիշխանությունը, ինքնապաշտպանվածությունը չի ապահովելու հայ զինվորի կողմից, հայ զինվորի կողմից։ Մնացեք բարյավ, գալու է այդ օրը, սպասեք, բայց ոչ թախտին քնած, սպասեք, պայքարեք, կատարելագործվեք, զարգացեք, զարգացրեք գիտությունը, ինքնապաշտպանությունը, ահա հայոց նոր կրոնը, զարգացրեք և պատրաստ նոր հերոսագործումների։ Բարին ընդքես, հայ ժողովուրդ, բարին ընդքես, սիրելի արցախցի, սիրելի Արցախ, հայ ազգը մեկ է, այդ թվում նաև դուք։ Հայ ազգը չի թույլ տա, որ իր մի հատվածը հատվի և օտարվի իրենից։